Спасумен за хераманерин, капитан. Са, 47 барцунки дитакетне. Воч минаручун, капитан. Нерогоцун, петки асай парун, капитан. Инч? Изгерпе марта нориц. Румбери, ерб гцен. Де асе гоне уркцен, хете арач. Ինձ հետ այդպես մի խոսեք, ես ձեզ զայրացնելու համար չեմ հարցնում. Պարոն կապիտան, ես այստեղ ինձ միայնակ եմ զգում, չեք կարող ինձ մի ընկեր ուղարկել. Ինչ? Ոչխար? Լավ, ոչխար ել եմ համաձայն, սպասում եմ ձեր հրամաններին. Հրամայեք, պարոն կապիտան. Անմիջապես ետ վերադարձեք, վտանգավոր է։ Դու ինձ պետի պատվես պատերազմի և նրա վտանգների մասին։ Այս ամենը ինձ համար ընդամենը զուվարձություններ են, Զավակս, օրինակների համար այլ շատ հեռու չէ գնանք։ Գիտես, ինչքան եմ տրել տրամայից, արա, ընթացքի ժամանակ։ Մենք մտածեցինք, որ այս ամենը քեզ հանգրել է։ Եվ որոշեցինք այցելենք, ես այդքան կռվեցի, երևի դանդրադարձ Դե ոնց ասեմ… Ես շատ լավ գիտեմ, թե դա ինչպես է լինում, Զավակս, սկզբում քեզ դուր է գալիս սպանելը, ռումբերն է տելը, սաղավարտ կրելը, որը քեզ այնքան վահելու չէ դարձնում, այս ամենը շատ հաճելի է, Զավակս, բայց ի վերջո ձանձրանում ես, հասկանում ես, այ իմ ժամանակ ուրիշ էր, իմ ժամանակ պատերազմները բազմազան կարելի ասել գունավոր էին. Այստեղ էլ է գունավոր. Եվ կարևոր, որ պետք են շատ ձիեր, ինձ շատ էր դուր գալիս, եվ կապիտան ասով էր հրաշ դմիգրահեի։ Եվ մենք բոլորս հայտնովում ենք ձիերի վրա կարմիր համազգեստով, հախ հոյակապ էր, հոյակապ, թշնամին էր հրաշալի էր, լակատ ճտկակոշիքներով, բաց կանաչ համազգեստով, և որ ամենակարևորն էր ձիավոր էին, այո, մեր պատերազմին իր ժամանակ շատ ձիեր էին պետք և կուշտ ձիեր, Զավակս. Ոչ, ճշտամոլած գեստը կարած չէր, երկնագույն էր, ես շատ լավ եմ հիշում, երկնագույն։ Իսկ ես ասում եմ, որ մեր ճշտամոլած գեստը կանաչ էր։ Իսկ ես պնդում եմ, որ երկնագույն էր։ Քանի անգամ երեխա ժամանակ աղջիկներով կախվում էինք պատշգամբից, որ տեսնեինք, թե ինչպես է ընթանում կռիվը։ Ես ընկերուհուս ասում էի, գրազգանք շոկոլադի վրա, որ երկնագույները կհաղթեն։ Եվ նրանք հաղթում էին։ Իմիջալոց երկնագույները մեր թշնամիներն են։ Լավ, թող քո ասածը լինի։ Ինձ միշտ դուր էին գալիս պատերազմները։ Աղջիկ ժամանակ ասում էի, որ մեծանամ,
հեծելազորի գնդապետ պիտի դառնամ։ Իսկ մայրս հակառակում էր, դու գիտես նրան ոչ սովորույթ։ Այո, այո, քո մայրը միշտ համառ է եղել։ Կներեք, բայց դուք ստիպած պետք է վերադառնաք, եթե զինվոր չես, ռազմիդաշտում գտնվել չի կարելի։ Դա ինչի հետաքրքրում որդիս, ես չեմ եկել այսը կռվելու, մենք եկել ենք քեզ հետ միասին կիրակին անցկացնելու քաղաքից դուրս։ Իսկ ես շատ համեղ ճաշեր եմ պատրաստել, քո սիրած կարտոֆիլ ու ձվա ձեխով, կոտլետ ապխտած խոզի մսով, գինի և մրգեր։ Դե լավ, ինչպես կուզեք, բայց եթե կապիտանը գա, կասեմ, որ ես ոչինչ չգիտեմ, եւ նա ձեր գլխին աղմուկ կսարքի։ Մեր կապիտանին շատ են զայրացնում այցելությունները մարտի ընթացքում, նա միշտ կրկնում է. Պատերազմում միայն ռումբեր եւ կարգապահություն եւ ոչ մի այցելություն։ Մի վախենար զավակս, ես քո կապիտանին մի երկու լավ խոսք ասեմ։ Իսկ եթե մարտը նորից սկսվի։ Դա ինչի վախեցնում, կարծում ես ես կվախենամ, ես ավելի մեծ փորձանքների մեջ եմ ընկել։ Այ եթե ամեն ինչ այնպես լիներ, ինչպես առաջ էր, եւ մենք կռվում ենք ձիերով, իսկ հիմա ժամանակները փոխվել են, հասկանում ես։ Հա, Միչայլոս, մենք մոտոցիկլետով եկանք, եւ ոչ ոք ոչինչ չասաց։ Այո, երևի կարծել են դիտորդներ եք, հա։ Միակ վատ բանն այն էր, որ տանկերի եւ ջիպերի միջով հազիվ էինք անցնում։ Այ իսկ հիշում ես, երբ մենք մոտեցանք առաջի գծին, ինչպես էր դնդոնոթը փակել մեր ճամփանը։ Դե պատերազմի դի ինչպես քեզ հայտնի, ամենի սпасելի։ Լավ, ուտենք, ես արսապիրի քաղցած եմ։ Այս ворոտի հոտը ուղակի ախորշակը սպացեց։ Ուտենք հենց այստեղ։ Իսկ հրացանը ինչ անենք։ Ոչ մի հրացան։ Հրացանով սեղանը ստել անկրթության նշան է։ Այ, ինչ կեղտոտ ես տղաս, որտեղ հաջողացրի։ Ապա տեսնեմ ձերքերդ, ամոթք ես։ Սողալուց եմ, այրիկ։ Լավ, լավ, իսկ ականջներդ նայեմ։ Առավոտյան եմ լվացվել։ Դե լավ, դե։ Իսկ ատամներդ, ապա տեսնեմ ատամներդ։ Փոքրիկ։ Իսկ ով կա ամպուրի փոքրիկին ատամները լվանալու։ Դե իհարկե։ Ամպուրի տղայի։ Զավակ։ Նա ատամները լավ է լվացել։ Դե լավ, եկեք ուտենք։ Միակ բանը, որ ես չէի կարող հաշվել, դա այն կլիներ, որ պատերազմի պատճառով չլվանա իր ատամները։ Ճիշտ ես, մայրիկ։ Դե լավ, ուտենք։ Ավակս, պատմիր տեսեմ, շատ ես սպանել։ Ինչ։ Թշնամի։ Երբ։ Այս քանի օրը։ Որտեղ։ Դե ես պատերազում։ Ոչ, քիչ եմ սպանել, համարյա չեմ սպանել։ Իսկ ավելի շատ ձիեր է սպանել, թե զինվորներ։ Ոչ, ձիեր չեմ սպանել, ձիեր չկան։ Այս զինվորներ։ Երևի։ Երևի, դու ինչ վաստահ չես ասել։ Ես սովորաբար գրակում եմ առանց նայելու, մի խոսքով ես քիչ եմ գրակում, և ամեն գրակելիս հայր մերն եմ աղոթում ամեն մի սպանվածի համար։ Պետք է ավելի խիզախ լինել, ինչպես քո հայրը։ Ես այնս կավարակ կդնեմ, հիմա։ Այս սա երաշտյուն է։
Գրաս կգամոր չես պախջի։ Իսկ հիմա ինչ են լինելու։ Ինձ կպարգևատրեն և կբարձրացնեն կապրալի աստիճանին։ Կապիր ձեր կերը, որ չպախջի։ Իսկ ինչու կապե։ Դու ինչ է չգիտես, որ գերիներին պետք է կապել։ Իսկ ինչպես կապեմ։ Նախ ձերքերը։ Այո, այո, դու առաջին երդին։ Կապիր ձերքերը։ Չես տեսել եմ միշտ այդպես են անում։ Իսկ ինչով կապեմ։ Բարի եղեք, միացնել ձերքերը, որպեսզի կարողանամ կապել։ Միայն չցավեցնեք։ Չէ, չեմ ցավեցնի։ Այ, ծամում եմ։ Տղաս, դու հոմրի չես։ Միթե այդպես եմ վարվում գերու հետ, նրա հետ վարվեր ինչպես հարկնեն։ Դես ես այդպես եմ սովորեցրել, տղաս, ես քեզ միշտ ասել եմ, մարդկանց հետ պետք է բարի լինել։ Բայց ես դիտմամբ չարեցի, մայրիկ, իսկ այսպես ցավում է, հա։ Չէ, չէ, այսպես չի ցավում։ Ճիշտ ասեք, անկեղծ, մի ամաչիկ մեր ներկայությունից, եթե ցավում է ասեք եւ մենք թուլացնենք կապը։ Այո։ Չէ, այսպես լավ է, չի ցավում։ Իսկ հիմա ոտքերը կապի, որ չփախչի։ Ոտքերն էլ, դե լավ, դուք էլ… Իսկ դու կանոնադրությունը սովորել ես։ Այո։ Դա ուրեմն վարձիր ես կանոնադրության։ Եղավ, բարի եղեք պարկել գետնին։ Խնդրում եմ, ես մտադիրեմ ձեր ոտքերն էլ կապել։ Լավ, լավ, միայն չցավեցնեք, ինչպես ձեռքերս կապելիս։ Չէ, չեմ ցավեցնի։ Այ, ծամում եմ։ Թույլ, դու կհասնես նրան, որ նա քեզ կատի։ Իսկ այսպես ցավում է, հա։ Չէ, այսպես լավ է։ Հայրիկ, լուսանկարիր, թե ինչպես եմ ոտքիս տակ գցել թշնամուն։ Լավ գաղափար է, չէ։ Հրաշալի գաղափար է, ինձ է շատ լավ կստացվում։ Իհարկե, հրաշալի գաղափար։ Ահա, դրա ծու հրաշալի։ Ոչ, ոչ, ես համաձայն չեմ, որ նորից ինձ լուսանկար եք։ Դու համաձայնվեք, մի համար է։ Ոչ, ես համաձայն չեմ։ Դու դա ձեզ համար դատարկ բան է։ Մենք այդ լուսանկարը կդնենք պահարանին, ամուսնուս դիպլոմի կողքին, որ նա ստացել է 20 տարի առաջ խեղդողներին փրկելու համար։ Ոչ, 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 դա ձեր մտքով չասնի, որ դուք կարող եք ինձ լուսանկարել։ Իսկ ինչու չեք ուզում լուսանկարվել։ Որովհետև ես հարստացում ունեմ։ Եվ եթե այդ լուսանկարը ընկնի նրա ձեռքը, ապա նա կկարծի, թե ես կռվել չգիտեմ։ Իսկ դուք ձեր հարստացուին կասեք, որ տակի պարկածը դուք չեք, այլ մի գազան է։ Հա՞։ Դե համաձայնվեք, տղա։ Նա, միայն ձեզ հաճիկ պատճառելու համար։ Շնորհակալ եմ։ Գործ կտ առաջ մեր տղաս։ Այսպես։ Այդպես։ Դեմքի տուր հերոսական արտահայտություն։ Ոչ, ոչ, դուք չէ։ Իսկ ինչպես է լինում հերոսական արտահայտությունը։ Շատ պարզ, դեմքի տուր մսագործի արտահայտություն, որը պատմում է իր սիրային արկածների մասին։ Այսպես։ Այսպես։ Այո, փոքր եւ մի շնչի։ Միգուցե դուք կվերջացնեք։ Մի փոքր համբերություն։ 1, 2, 3։ Այո, ես։ Լավ դուրս եկա։ Հրաշալի տեսք։ Գիտեք, ես եմ ուզում նկարվել սինյոր Գյուհի հետ։ Լավ, եթե ուզում եք, տվեք ես կճղկացնեմ։ Տղաս, ցաղաբարտը դուր, որ ավելի ռազմաշունչ տեսք ունենամ, կարելի։ Այդպես։ Ահա, լավ է։ Շատ լավ է։ Ոչ, ոչ, երիկ ես լուսանկար եք, ոչ, ես համաձայն չեմ։ Դե լավ, ինչ ես դու էլ լուսանկար է էլի։ Ոչ, ես չեմ ուզում, որ նորից ես լուսանկար եք, սա է վերջի խոսքն է։ Մի ստիպեք, գերուն չի կարելի այդպես վրդովեցնել, եթե դուք այդպես շարունակեք, նա կպրճացնի իր տրամադրությունը և նույնիսկ մեր խնջույքը։ Լավ, բայց ինչ անենք գերուն։ Հա, եկեք հրավիրենք մեզ հետ ճաշելու, ինչ կասեք։
Այդ դա լավ գաղափար է։ Իդեի հիանալի։ Ես այստեղ ոչ մեզ ճաշը ուզում եք։ Նայած։ Ուզում եք։ Մենք գինի ունենք։ Այո։ Լավ գինի ունենք։ Դե եթե գինին լավն է։ Այո, այո։ Ուրեմն բարձացեք։ Ձեզ գացեք ինչպես ձեր տանը։ Գիտե ինչ որ բանի կարիք ունենակ։ Ասեք, մի ամաչեք։ Լավ։ Հրաշալի գինի ունենք։ Դե։ Դե ասեք տեսնեմ, շատ եք սպանել։ Թշնամի։ Ջեր։ Այս քանի օրը։ Որտեղ։ Այս պատերազմում։ Ոչ, քիչ եմ սպանել, համարյա չեմ սպանել։ Իսկ ավելի շատ ձեր եք սպանել, թե զինվորներ։ Ոչ, ձեր չկան, ձեր չեմ սպանել։ Իսկ զինվորներ։ Երևի։ Երևի, դուք ինչ եմ վստահ չեք։ Դե, ես սովորաբար կրակում եմ առանց նայելու, մի խոսքով ես քիչ եմ կրակում։ Եվ ամեն կրակելիս առաջ Ավե Մարիա եմ ասում, ամեն մի սպանվածի համար։ Մարիա, իսկ ես կարծում էի, հայ մեր։ Ոչ, Ավե Մարիա, դա ավելի կարճ է։ Պետք է ավելի խիզախ լինեմ, համարձակ։ Եթե ուզում եք արձակ ինձ ձեր կապերը։ Ինչ նշանակություն։ Մի քաշվեք։ Եթե ուզեք, որ արձակենք կապերը, ասեք։ Ավելի հարմար նստեք։ Լավ, որ այդպես արձակեք։ Բայց իմացեք, որ համաձայնվում եմ միայն ձեզ հաճույք պատճառելու համար։ Այդպես ավելի լավ է, չէ՞։ Անկասկած։ Երևես ձեզ շատ եմ անհանգստացնում։ Ոչ, ոչ, ինչ եք ասում, դուք ձեզ զգացեք ինչպես ձեր տանը։ Եթե ուզում եք, որ ձեր ոտքերի կապերն էլ արձակեք, ասեք, մի քաշվեք։ Այո։ Դա արդեն շատ կլինի։ Բոլորովին, բոլորովին։ Բայց ես համաձայնվում եմ միայն ուտելու համար, թե չէ մարդիկ կկարծեն, թե առիթից օգտվում եմ։ Հիանալի է, սինյոր Գերու հետ մենք հիմա լավ ժամանակ կանցկացնենք։ Սինյոր Գերի մի ասեք, ասեք ուղղակի Գերի։ Իսկ դուք չեք վիրավորվի։ Բոլորովին։ Գիտեք ինչ, պետք է խոստովանել, որ դուք շատ համեստ Գերի եք։ Այո։ Գինի, մի գուցե մեկ անգամ էլ։ Իգնատիրներ! Իգնատիրներ! Հաստատը բակոցելու են մեզ! Ապաստարան, հիմա մեր գլխի ռումբեր կթանքվեր։ Պակել անձրևանոցը։ Հայ, տղաներ, վեր կացեք, ռմբակությունը վերջացավ։ Վեր կացեք։ Սապո, տղաս։ Սապո, Սապո, տղաս, վեր կաց, փոքրիկ ես։
Սպամասներքան, այստեղքան, ճուկ, համոզված եք նրան, այո, համոզված եք, իհարկե համոզված եք, եվ ոչ մի, սպամված, ոչ մի, եվ ոչ մի, վիրավոր, ասում ենք, ոչ մի, վիրավոր, կորանք, լավ, մի գուցե մյուս խրամատներում կլինեն, լավ, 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 որ ասում են չկան, ուրեմ են չկան, ցավում եմ, բայց հավատացնում եմ, որ չեմ թաքցնում, չկա։ Սրանք խոսները մեկ են արի։ Չկա, չկա։ Լավ, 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 մարդիկի գլուխը մի տար։ Եթե կարող ենք ձեզ ինչ-որ բանով օգտակար լինել հաճույքով, մենք ձեր տրամադրության տակ ենք։ Միգուցե մյուս խրամատներում սպանվածներ կլինեն։ Ուսանք։ Ուսանք։ Ուսանք, որ մյուս խրամատներում կլինեն։ Իսկ ինչ չեմ բանահել, որ… Գիտեք ինչ, մյուս սանիտարներ այնքան դիակներ և վիրավորներ են քաշտվել, որ իսկ մենք դադարկ ձերքով ինչպես տեսնում եք… Այո, այո, շատ լուրջ բան է, տղասիս դու համոզված ես, որ ոչ մի սպանված չկա։ Վստահ եմ, հայրիկ… Իսկ պարկերի արանքները լավ ես նայել։ Այո, հայրիկ… Իմ կարծիքով դու պարզապես չես ուզում օգտակար լինել սինյոր սանիտարներին, հապա մի տես ինչ հաճելի մարդիկ են, և դու չես համաչում։ Լավ, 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 երիտասարդին մի տանջեք, հուսանք, որ մյուս խրամատներում բոլորը սպանված։ Ես անչափ ուրախ կլինեմ ձեզ համար, անչափ… Հիանալի կլիներ, դուք չեք պատկերացնի ես որքան եմ հավանում այն մարդկանց, ովքեր սիրում են իրենց աշխատանքը։ Իսկ ինչ եք կարծում, ինչով կարող ենք օգտակար լինել սինյոր սանիտարներին, լավ, մեր մեջ գոնե մի ինչ-որ մի վիրավոր չկա, այդ… Ես վիրավոր չեմ։ Իսկ դուք… Ես էլ չեմ, նման երջանկություն չեմ ունեցել։ Այսօր առավոտյան բոխի մաքրելիս մատս կտրեցի, գուցե դա ձեզ օգտակար լինի։ Հիանալի է, հիմա նրանք քեզ կտանեն։ Ոչ, ներեցեք, կանայք հաշվի մեջ չեն։ Լավ, գուցե մյուս խրամատներում սպանվածներ կլինեն։ Հուսանք, որ մյուս խրամատներում… Միանը կստացեք, եթե սպանվածներ լինեն, մենք կպահենք ձեզ համար։ Շուշտ, իհարկե։ Հաջողություն եմ ձեզ համար։ Հաջողություն։ Հաջողություն։ Ինչ հաճելի է կիրակին անցկացնել բնության գրկում։ Հանդիպել համակրելի մարդկանց։ Իսկ դուք ինչու եք ճշտամի։ Ես այդ բաներից գլուխ չեմ հանում, ես մի կարգին կրծություն էլ չեմ ստացել։ Դուք ինչ է, իզնե եք ճշտամի, թե հետո եք դարձել։ Ես իմ, ասում եմ, չէ, չգիտեմ։ Հապա ինչպես ես հայտնվել պատերազմի դաշտում։ Մի օր տանը նստած մորս Արթուկն է վերանորոգում, հանկարծ ինչ-որ սինյոր դուրը ճրխ ջարդելով ներս մտավ և ասաց, Սեպոն, դու ես, ասացի, այո, ուրեմն դու պետք է պատերազմ գնաս։ Ես էլ հարցրի, իսկ պատերազմ ի՞նչ է։ Իսկ նա պատասխանեց, դու ի՞նչ է, տգետ ես, թեր չես կարդում։ Ասացի, կարդում եմ, բայց ոչ պատերազմների մասին։ Ինձ հետ էլ ճիշտ նույնը եղավ։ Այո, քո ետևից էլ հենց այդպես եկան։ Ոչ, դու ճիշտ ես, դու ոչ թե Արթուկներ վերանորոգում, այլ Կարի մեքենան։ Ես ուրիշ բան էի ուզում ասել, շարունակ եք հետո։ Երբ եկան, ասացի, որ ես հարցնացու ունեմ, և եթե նա կիրակի օրերը ինձ հետ կինո չգնա, նա շատ կվշտանա։ Բայց սինյորը պատասխանեց, որ հարցնացու ոչ մի կապ չունի պատերազմի հետ։ Ճիշտ ինձ նման, հետո հայրս եկավ և ասաց, որ նա պատերազմ գնալ չի կարող, որովհետև ձի չունի։ Հայրն նույն բանը ասաց, բայց սինյորը պատասխանեց, որ ձի հարկավոր չէ։ Եվ հարցրեցի, կարող եմ հարցնացուից հետս վերցնել, բայց նա դա էլ արգելեց։ Ես հետո ասացի, կարող եմ օրաքրոջս հետս վերցնել, որ նա ինձ համար 5-7 օր իմ սիրած գոբլին պատրաստի։
Ինչպես է մոռացել Գոգլի Մոգլին։ Բայց նա դա էլ արքել էց։ Նույն բանը ինձ հետ պատահեց։ Եվ այդ օրվանից ես դուրս չեմ գալիս այս խանութից։ Ես կարծում եմ, քանի որ սինյոր Գերին ու դու գտնվում եք այդքան մոտիկ և այդքան ձանձրանում եք, ապա կարող եք պայմանավորվել և երեկոները միասին խաղանք։ Ինչ ես ասում, մայրիկ, նա թշնամի է։ Ոչ մի թշնամի, ոչ մի թշնամի, մի վախենավորդիս։ Իսկ դու գիտես, թե մեր կապիտանը ինչեր էր պատմում թշնամիների մասին։ Ինչեր պատմում։ Նա ասում էր, որ թշնամիները շատ-շատ վատն են։ Նա ասում էր, երբ նրանք գերի են վերցնում, նրանք ճտկակոշիկների մեջ քարեր են դնում, որ քայլելիս ոտքերը ցավեն։ Ինչպիսի բարբարոսություն։ Ինչ դաժան են նրանք։ Եվ դուք չեք համաչում, որ պատկանում եք այդ չարագործների բանակին, հա? Ես այդպիսի բան չեմ արել, ես ոչ մի քիչ ճտկակոշիկների մեջ քարեր չեմ դրել։ Այդքան վայելուչ տեսք ունեք, եվ դեռ ուզում եք խաբել մեզ։ Մենք զուր արձակեցինք նրա կապերը, մի փոքր անուշադրություն և նա մեզ կոչեցներ։ Ինչու եք այդպիսի բան ասում։ Բավոց ասեմ, հա, այդ ամեն ինչ շատ են հանգստացնում։ Ահա թե ինչ կանեմ, կգնամ կապիտանի մոտ և կխնդրեմ, որ նա թույլ տայ, որ ես մասնակցեմ պատերազմական գործողությունների։ Է, քեզ թույլ չեն տա, դու ծեր ես։ Այդ դեպքում ես ինքս սուր և ձի կգնեմ և կկռվեմ իմ հաշվին։ Կեցես, եթե ես տղամարդ լինեի, ես էլ այդպես կվարվեի։ Սրան գնդակը հարել, սպանել, սպանել, սպանել է պետք։ Ապրես որդիս, մեր գեներալը ձեր մասին ճիշտ նույն բաներն էր ասում։ Ճիշտ և ճիշտ նույն բաները, և ճիշտ նույն բաները,
Պատահաբար ձեզ հետ հոմուն գեներալը չի խոսել։ Եթե անգամ նեն գեներալն է, ապա կարող էր գոնե ձայնապնակը փոխել։ Գիտեք, այդքան էլ սրամի չեմ բոլորին նույն բաներն ասել։ Ձեր կենացը։ Համենայն դեպս այն ավելի լավ վերջացավ, քան անցյալ կիրակի։ Իսկ ինչ է եղել անցյալ կիրակի։ Էլ այսպես դուրս եկան քաղաքից, ուտելիք է շարեցինք սպրոցի վրա, շուր եկան և կով ամբողջը կերավ, նույնիս կանցեղությունք նարը։ Այդ կեզ անամոսքով։ Այո, եվ այպեսի կվիտ լինեք մեկ նրան կերավ։ Դե արկե ոսովա չիկ մնալու։ Իսկ ինչ եք Ես կտորից ծաղիկներ եմ պատրաստում, որպեսի չի ձանձանամ, թե չէ շատ ձանձրալի է։ Իսկ այդ ծաղիկներն ինչ ես անում։ Առաջ ուղարկում է հարցնացույց, բայց դա մի անգամ ասաց, որ ամբողջ ջերմոցը եւ մարանը լցվել է, եւ եթե դժվար չի, մի ուրիշ բան ուղարկեմ։ Եվ դու դրանք դեն եք նետում։ Ոչ, ես հիմա դրանք տեղին եմ օգտագործում, ամեն մի սպանվածին մեկական ծաղիկ եմ նվիրում, այնպես որ ինչքան էլ ծաղիկներ պատրաստեմ, միշտ էլ պետք կգա։ Դուք շատ լավ ելք եք գտել տղաս։ Այո։ Իսկ ես գուլպա եմ հյուսում։ Տեսեք, բոլոր զինվորներին ձեզպես ձանձրանում։ Դե նա ասթե ինչով են զբաղվում։ Մեր կողմերում էլ նույնն է։ Այդ դեպքում մենք կարող ենք դադարեցնել այս պատերազմը։ Բայց ինչպես։ Ինչպես, շատ պարզ, դու ձեր զինվորներին կասես, որ հակառակորդը չի ուզում կռվել, դուք էլ ձեռնից կասեք և բոլորս տուն կվերադառնանք։ Իհարկե։ Հոյակապ է։ Հոյակապ միտքը։ Եվ դուք վերջապես կվերանորոգեք ձեր արթուք։ Իհարկե։ Այդ ինչպես է, որ մինչև հիմա չէինք մտածել վերջ տալ այս պատերազմին, հա՞։ Սկոպես։ Այդպիսի մտքեր միայն քո հորգախում կարող է ցաքել, մի մոռացիր, որ նա էնցիկլոպեդիստ է և ֆիլատելիստ։ Ասենք, վերջացրեցինք պատերազմը, իսկ ինչ կանեն գեներալներն ու կապրալները։ Մենք նրանց զենք ու զրահ կտանք, որ խաղաղվեն։ Հրաշալի միտք է։ Հիանալի է։ Հիանալի միտք է։ Պարզ ու հարսարակ, ամեն ինչ կարգավորվեց, եւ որքան գող կմնան մեր մարտական ընկերները։ Ամեն։ Չպարենք արդյոք մեր հին պարը խաղաղության արդին։ Դե իհարկե, բարենք։ Բարենք։